Առաջին 6 ամիսների ընթացքում Հայաստանի տնտեսական ակտիվությունն աճել է 10.5%։ Այս ցուցանիշն ըստ տնտեսագետների աննախադեպ է հետխորհրդային հանրապետությունների մեջ։ Վերլուծաբանների կանխատեսմամբ, սակայն չնայած լավ ցուցանիշներին, մինչև տարեվերջ երկրում աղքատության մակարդակը կկրկնապատկվի հասնելով 48%-ի։ Աղքատության բարձր ցուցանիշը մտահոգում է վերլուծաբաններին։ Նրանք կառավարությանը հասարակական կազմակերպություններին գիտական հանրությանը կոչենանում լարել բոլոր ուժերը, համախմբվել հնարավոր բացասական հետևանքներով մեղմելու համար։ Միաժամանակ համաշխարհային բանկը եւ մյուս վարկանիշային կազմակերպությունները ահազանգում են, որ մենք երկրների տնտեսական աճի հետ միասին նրա կողքին տարվավերջում ունենալու ենք երկրների աղքատության աճ։ Եվ այդ աղքատության աճը տարվա սկզբի 27%-ի փոխարեն տարվավերջում կարող է հասնել ընդհանուր 42%-ի, 48%-ի։ Այստեղ պետական վերահսկողության մեխանիզմը անհրաժեշտաբար պետք է հնարավորինս զսպի որոշ տնտեսվարողների մոլուցքը, գերշահույթներ ապահովելու և թույլ տա, որ մարդիկ կարողանան այս սոցիալական ծանր պայմաններում, աղքատության բարձր մակարդակի պայմաններում մատչելի լինի գոնե առաջին անհրաժեշտության ապրանքները։ Տնտեսական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Թավադյանը հայտնեց, որ մինչև ԵԱՏՄ-ին անդամակցելը Հայաստանից տարեկան արտանումը կազմում էր 1 միլիարդ 700 միլիոն դոլար։ ԵԱՏՄ-ին անդամակցելուց հետո ցուցանիշը կտրուկ աճել է, հասնելով 2.5 միլիարդ դոլարի։ Այս տարի Հայաստանից արտանումներն ըստ տնտեսագետի կարող են գերազանցել 3 միլիարդ դոլարը։ Ինչով է դա նաև պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ այս տարվա ընթացքում առաջին կիսամյակում արտահանումը դեպի Բելարուս կրկնապատկվել է փոքր թիվ է 9 միլիոնից դարել է 18 միլիոն, բայց դեպի Ռուսաստան գերազանցել են 0.5 միլիարդը, անցյալ տարի եղել է 365 միլիոն։ Եվ տոկոսային առումով շատ կարևոր է, էլի տեսեք, եթե 20 թվականին մենք արտահանում ենք եվրասիական տեսական միություն 25%-ը մեր արտադրանքի, ապա հիմա արտահանում ենք 30%-ը մեր արտադրանքի ամբողջ։ Տնտեսագետի խոսքով այս հարցում մեծ դեր է ունեցել նաև դրամի և ռուսական ռուբլու ամրապնդումը դոլարի նկատմամբ, ինչի շնորհիվ չի կրճատվել դեպի Ռուսաստան արտահանումը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։